Մարտի 30-ին Իջևանի Մշակույթի տան պալատում տեղի ունեցավ փոքրիկ հոբելյանական միջոցառում նվիրված Տավուշի մարզային գրադարանի տնօրեն, գրող, նկարիչ Սաշա Հովսեփյանի ծննդյան 60-ամյակին։ Միջոցառմանը հնչեցին հոբելյարի ընկերների բազում շնորհավորանքներ, նաև պարային կատարումներ։ Ներկա գտնվողները նաև ունեցան բացառիկ հնարավորություն տեսնելու հոբելյարի վրձնով ստեղծված գեղեցիկ նկարներ։ Սաշա Հովսեփյանը 2011 թվականին իր 11 նկարով մասնակցել է Շվեյցարիայի Եվրոպական լուսանկարիչների տարեվերջյան ցուցահանդեսին, ներկայացնելով Հայաստանը։ Իսկ գրական գործունեությունից կարելի է շեշտել, որ նա ունի տպագրված 10 գիրք։ Իշնորհավորական խոսքը հոբելյարին ուղեց նաև գրող հրապարակախոս Ռուբեն Սիմոնյանը։ Սաշա Հովսեփյանը 60 տարեկան է։ 60 տարին շատ կարևոր սահմանագիծ է մարդու համար, հատկապես ստեղծագործողի։ Շատ ցանկալի է, որ մեր հանրությունը, հայ հանրությունը Սաշային ճանաչի, որովհետև ներկա պահին, եթե մենք այստեղ ինչ-որ միջոցառում ենք անում, նրա գործերը եվրոպական մի քանի երկրում ներկա պահին գրաֆիկ աշխատանքները ցուցադրվում են։ Նրան ցանկանանք եւ առողջություն, եւ հաջողություն իր ծիրին մեջ, ինչպես կասեն, ստեղծագործական ծիրին մեջ, ու մոտ ապագայում նոր գործեր տեսնենք Սաշայից։ Իսկ միջոցառումից տպավորված եւ հուզված էր հոբելյարը։ Շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր որ մտահղացել էին, ովքեր որ մասնակցեցին, ովքեր որ շատ ջերմ խոսք ասացին իմ համեստ ստեղծագործությունների մասին։ Հավելենք, որ այս համեստ գրողն անքի ստեղծագործողներից է, ու մասին արտահայտվել է բանաստեղծուհի Սիրո Ակապուտիկյանը, այն էլ հետևյալ տողերով. Այսքան հայերեն գրող մարդու առաջին անգամ եմ հանդիպում։